Արենի այս ճանապարհի վրա արդեն շատ տարիներ գոյություն ունեն այսպիսի տաղավարներ, որտեղ վաճառվում են Արենիի բարիկները։ Թվում է, թե ቱրիզմի համար սա այնքան էլ հարմար ենթակառուցվածք չէ։ Սրանք հին տաղավարներ են, որ միշտ եղել են այսպես և ոչինչ չի փոխվել այս առումով։ Բայց մյուս կողմից պետք է ասել, որ անգամ այս պայմաններում, եթե կա մեծ ցանկություն, կարող է լինել նաև շատ հետաքրքիր ենթակառուցված, կա այսպիսի տնակ է, որտեղ հյուրերը պատին թողել են մակագրություններ։ Հիմնականում իհարկե զբոսաշրջիկները տարբեր երկրներից ինչ-որ գրառումներ են թողել և առաստաղին, ես ցուցադրում եմ, և պատերին։ Ով է նախաձեռնել այս տնակի այս գրառումները, ում գաղափարն է սա։ Դիմայի։ Ով է, դուք եք հա որոշել, որ այս տնակը այսպես ավելի հետաքրքիր կլինի։ Այո, դա ոչ թե ես է որոշել, այն ինթորնիկս, ինթորնիկս։ Ինքը մտածեց, որ այդպես հետաքրքիր կլինի, հա։ Հետաքրքիր է, որտեղ աշխարհի ծայրից գրած է։ Ինչ է գրած, ինչն է հետաքրքիր, ինչ-որ մի բան ցույց կտա՞ք մեզ, ինչ-որ մի հետաքրքիր բան։ Ամենահետաքրքիրը այս է։ Որը։ Բայց այստեղ չեն թողել։ Այստեղ եղել է ժամանակ, Ամերիկայից մի հատ հայ տղա եկավ, նկարեց մի հատ ծառ։ Ապրիլի 24-ին, հա՞ ուզում եք ասել։ Ծառ։ Ո՞ր է ծառը, ես չեմ տեսնում։ Այս սորագրել է, տես ծառը։ Այ այդ ծառը, եթե կարամ այս ծառը, այդ ծառը, իբրե դա հայ ազգնա, որը թեքված է քամու ուղությունը, իսկ թեքվել է, այսինքն թշնամու հարածից։ Դիմացին նկարեց մի հատ շապու, թշնամի, հենա գլխարկով, աչքը որ երևում է, այ այդ դիմացից։ Ես արդեն չեմ տարբերում, այնքան շատ նկարներ կան, ցույց տվեք ձեր ձեռքով։ Այս, նայեք, այս ծառը նկարեց թեքված վիճակում, իբրե հայ ազգնա։ Ես էլ թշնամին ասել, կայնած, ստես թշնամինա, դա մի հայ տղա էր, նկարեց, որ հայ ազգը, իբր թե թշնամին հային ուզմա ոչ ինչ ասնի, իսկ ստես սարեր նկարեց, ստես սարերա, եկեղեցի ա, հեսա եկեղեցին, սարեր եկեղեցի, արև նկարեց, ասեց միշտ հայը կանգունա, իր հավատով, իր արևով, իր ամեն ինչով։ Որտեղից էր եկել այդ մարդը։ Այդ մարդ եկել էր Ամերիկայից, Նյու Յորք քաղաքից։ Այս տղան էր, սպասի, Լուցին, այս տղան էր, Լուցին, անունն է մնացել։ 2015 թվականին է։ 15 թվականին, ապրիլի 10-ը քանիսն էր այդ ժամանակ։ Բարձե։ Բացար, այդյան սկսվել է։ Ու նկարել է մի հատ հայ էլ Մոսկվայում ապրող աղջիկին, Սարա նկարել, սկզբնական շրջանում, տենց ա սկսվել։ Ասեց ես պիտի մեր մասի Սարը նկարեմ։ Այստեղ էլ մասի Սարն է նկարել։ Էլ նույնն է, եկել էր ցեղասպանությանը մասնակից, ամունը նուրը էր։ Այս Սարը նկարեց ու ես փոքր նկարեց։ Նկարեց, անցա մի քան օր գրեց, նույն է, հեսա երկը գրեց։ Մի քան օր Սիսյանից մի հատ տղա եկավ նկարիչ, ասեց հիմա դու այս Սարը ով ա նկարել, այսքան փոքր։ Ասեց Սիսյանից մի հատ կին, 52 տարեկան, ասեց որ Սիսյանցիա ես Սարը մի քիչ մեծացնեմ, ասեց սիրուն ասնեմ, ինքը նկարիչ էր, հա, ինքը նկարիչ էր, հեսա ու արանքին մի հատ արծիվ նկարեց, ասեց գրեմ են գրիքով, որ իմանան Սիսյանցիները հզոր են, ուժեղ են, ու նկարեց այս արծիվը, ու սկսվեց, Լիբանա հայերն են գրել, հետո Սիրիայից են գրել, հետո Կանադայից են գրել, Բոստոնի հայ համայնքի տերտաճատները ստեղ, տերտաճատը հիմա չկա, տերտաճատը գիտեմ մահացել է, ես էլ գիտեմ, որտեղ ինձ տեր խաչիկն ասել աշխարհի տեր հայրը, մի քան օր առաջ իմ մոտ էր ինքը ասեց, հիմա ջան տերտաճատը չկա հիմա, իսկ իր գրառում այստեղ մնացել է, ո՞րն է տերտաճատը, տես տերտաճատը հոս էր, ես իրա գլուխն ա նկարած, ես էլ իրա իրաց լեզվով են գրել, հոս էր, ստեղ գրել ա Հովանես Չեքիջյանը, իմ հարմոնիկ սիրտը այստեղ է թողնում, ես իրա գրասն ա, ստեղ գրել ա նուրը, ես իրա նշանն ա, շատ ա, Ֆրանսիայից, Կանադայից, ուսի մոտից, շատ մարդիկ։ Շատ հետաքրքիր է, իրոք շատ հետաքրքիր է, այս փոքրիկ տարածքը էլ տեղ չկա, բա ինչպես եք շարունակելու։ Ֆրանսիայից մի հատ մարդ եկավ ստեղ, մեծ մարդ էր,
ես իրան քինի հյուրասիրեցի, ղավորմա հյուրասիրեցի, անկախ հնդուս փող ատալու թե չէ, ուղղակի ես հյուրասիրեցի, ասես կդաս մի բան գրեմ, ասի կտամ։ Ստեապակու վրա գրեց ֆրանսերենի մաջան, ես քեզ սիրում եմ։ Սիրո խոստովանություն։ Էդի լևի, էդի լալև էլի, ասեց ես ստե պիտի գրեմ մի րոպե։ Դրան վրա գրեց նույնը, որ դրսից դուս է գողը կարդա։ Եվ հիմա որտեղ պետք է մենք գրենք։ Ես միտեղ կասեմ դու գրես։ Դաժե Սասնա ծռեն են գրել։ Սասնա ծռե, քաղաքական նշանակություն։ Պավլիկի իրա ձեռով հենա, Պավլիկի գրածը։ Սասնա ծռե, Պավլիկ։ Հետա, հետ Պավլիկ։ Ես տեսա, հա։ Սասնա ծռեր Պավլիկ։ Երևի իրոք իմաստ ունի այս հետաքրքիր տաղավարում թողնել նաև Ամերիկայի ձայնի մի հիշատակ։ Եթե դուք ասեք ես որտեղ գրեմ, ես կարծում եմ ահա այստեղ լավ է։ Որտեղ դուք ասեք։ Այնտեղ հազացակ կա էլի, այն որտեղ։ Այ էս մի քիչ չեքներս եւ այն 190 քենդի ջնջվում է։ Անտե մի գնի։ Այստեղ նստում եմ։ Այստեղ գնի։ Տես այստեղ գնի։ Սա վրա գրի ոչինչ։ Ես 78-ից աշխատող մարդ եմ։ Սովետի վախտը, կռվի վախտը, կռվից հետո, հիմա, դեստեղ որ երևա։ Միրոպե ես գեղեց կացնեմ, դուք պատմեք։ Աշխատասնում եմ 20 տարի հետ կնամ, 98 թվականից։ 98 թվականից աշխատում եմ այս շուկայում, միջև այդ աշխատել եմ այն Արմիասի կողնայում։ Սովետի ժամանակ, կռվից հետո, ես Մոնթեին, Աշոտ Նավասարդյանին, այդ համար Մովելի բանին, Նազիջին, երկրին հաց եմ տվել, երկրին, աշխարին։ Հիմա որ լսում ենք Մովելին, օրինակ ձերբակալել են։ Գիտես ինչ։ Ինչ եք զգում, ինչ եք մտածում։ Գիտես ինչ, ես ոնց որ ափսոսանք եմ զգում, որ ես իրան հաց եմ տվել։ Դրա համար եք ափսոսում, թե ափսոսում եք, որ պարզվեց, որ նա… Ափսոսում եմ, որ մարդուն չենք կարացե ճանաչենք։ Կան մարդիկ, ում համար դուք հպարտանում եք երևի։ Ես օրինակ հաց եմ տվել Մոնթեին շատ սիրով, ես հպարտանում եմ, որ ես իրան հաց եմ տվել, դաժե իմ թորնիկը այնքան իրա մոտ ասել եմ, որ իմ մոտ հաց է գերել, 8-րդ դասարանից դուրս եկավ, գնաց Մոնթե սովորեց, հիմա լոտնին ա սովորում, զինվորական է, զինվորական, ակադեմիա ա սովորում, այնքան իրա մոտ ասել է, երեխ մոտ արդեն տպավորվել էր, ես չեմ ափսոսում դրա համար։ Եվ իհարկե ես շատ ուրախ եմ, որ մենք ևս այստեղ գրառում թողեցինք և հեռանում ենք շատ հետաքրքիր տպավորությամբ։ Ես ուզում ձեզ ասել, որ այստեղ էլ մի թաքունտեղ սիրո խոստովանություն էլի կա։ Ինչ։ Գրած է ես քեզ սիրում եմ։ Հա դե ինչ անեի սիրում եմ։ Ինչ անեի, թող գրեն։ Թող սիրեն, էլի թող սիրեն։ Սերվի էլ լավ է։ Մարդը կարո սիրում, այլ ինչ կարո։ Շատ լավ է։ Շնորհակալություն։ Ճաշակը ջերջունի։ Մարդը բարձր ճաշակում է, այդպես։ Հաջողություն ձեզ։ Ձեզ հաջողություն, բարի ճանապարհ, նորին ամեցիք։